Ստեփան Աքյերտ Երևան բարեկամությունը ենթադրում է համագործակցություն նաև մասնագիտական ոլորտներում։ Ապրիլի 15-ից Ստեփան Աքյերտում աշխատում են Երևանի ժամանած 3 բժիշկ՝ ակնաբույժ, գաստրոէնտերոլոգ և ռադիոլոգ։ Կատարում ենք մամոգրաֆիկ և սոնոգրաֆիկ հետազոտություն, մինչև 40 տարեկան անձանց կանանց կատարում ենք սոնոգրաֆիկ հետազոտություն, 40-ից բարձր մամոգրաֆիկ։ Հիմնական նպատակը կրծքագեղձի քաղցկեղի հայտնաբերումն է վաղժամկետներում։ Մանկական գաստրոէնտերոլոգ Հովսեփ Բդոյանը Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի համապատասխան ծառայության ղեկավարն է։ Նրա խոսքով 2 օրվա ընթացքում փորձել է այստեղ հնարավորինս շատ հիվանդների ընդունել։ Աշխատել է ինչպես հանրապետական բժշկական կենտրոնում, այնպես էլ Արևիկ մանկական բուժմիավորում Փակբաժնետիրական ընկերությունում։ Ես կասեի, որ հիվանդացության հաճախականությունը եւ հիվանդացության, այսպես ասած, գրաֆիկան համարյա համապատասխանում է Հայաստանի գրաֆիկային, այսինքն հիվանդացության հաճախականությունը համարյա նույնն է։ Մասնակիցը լինելով նշյալ բուժ հիմնարկների գործունեությանը, Հովսեփ Բդոյանը նկատում է, Արցախում դեռ նոր է զարգանում մանկական գաստրոէնտերոլոգիան։ Այս համատեքստում նա կարևորում է իր արցախյան գործընկերոջ վերապատրաստումը Երևանում, ինչը պայմանավորվածության համաձայն չի ուշանա։ Գաղտնիք չէ, որ ժամանակակից բժշկության ձեռքբերումները մեծապես պայմանավորվում են բուժ սարքավորումներով, որի համալրումն ու արդիականացումը միշտ էլ ոլորտի առանցքային հարցերից է։ Երևանցի բժիշկները նաև բուժ հիմնարկների սարքավորումներով հագեցվածությանն են անդրադառնում։ Վերջի սարքավորումները չեն, բայց վատը չեն։ Ինձ դժվար չէր էստեղ աշխատել, լաբորատորիաները բավականին լավն են, հագեցված են, ճիշտ է, որոշ բաների պակասներ կան, բայց հույսով եմ, որ դա ժամանակի ընթացքում կուղվի։ Սարքավորումները բավականին լավն են և մամոգրաֆ և սոնոգրաֆիան։ Բարեգործական ծրագրի մասնակիցները կարծում են, որ այցելությունը շահավետ է երկու ստեկ։ Մեթոդական օգնությունից բացի, թեկուզ կար ժամանակահատվածում հասնում են փոխանակվել փորձով, նրանց հետ արցախցի գործընկերներն են համակարծիք։ Շատ ողջունելի է այս համագործակցությունը, իրար հետ աշխատելը, համատեղ մեր աշխատանքը մեր ժողովրդի, դա միայն օգուտ է բերում և մեզ մասնագետներից ինչու չէ նաև մեզ այս փորձերի փոխանակումը շատ անհրաժեշտ է։ Գալիս ենք մեր գիտելիքները տալիս ենք, ինչ-որ բան վերցնում ենք, ինչ-որ բանով փորձում ենք օգնել, կարծում եմ, որ կշարունակվի։ Չէ ասի, թե մենք եկել ենք ինչ-որ բանով օգնելու, մենք էլ բաներ ունենք սովորելու Ստեփանակերտից, Ստեփանակերտի ազգաբնակչությունից, Ստեփանակերտի բժշկությունից, մենք էլ բաներ ունենք սովորելու և ունենք փոխանցելու բաներ։ Այսօր Երևանաբնակ բժիշկների այցելության վերջին օրն է, ծրագրի շրջանակներից դուրս եւս այցելություններ կլինեն։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։